Party, Luis. Eso nu mă gândesc în glaufte. Ai sori e cu șaptie, voci așcata în cainor, Austriaium, umenc, arravoțean artna țelenc, dacă ce așelenc, mi gorțe reverțea țelenc, cu amusine s-ar răcea archesta în ce mânal, e ganatnel testul mec hagelia, voci șoca, voci țurt, gnumenc, zbosnelu, zezel merhet tanumenc, testenc inci canova în aravor, et can, necareng. Hele mi-a testenc, hete vor nerin ce cachel. Կանգնի դե մի արի, գնա հետ։ Չին սիրուն, երկնագույնի մեջ։ Մին պստի կրեպտետվի մի հատ բայն թիթիզին, բիչի թիզիկին։ Դե գնա հետ, լավ։ Դե ինչ գնանք, ընթացքում նորից կմիանանք։ Հելի մի հատ ես թիթիզի ձևերը նայի։ Ձևերը ատալիս, հելի պտետվի թիթիզ։ Սիրունես։ Ուրեմն մենք հասանք, ուր որ գալիս ենք, մենք գտնվում ենք հիմա Վիենայի սրտում, հետևում երևում է Սուրբ Ստեփանոսի տաճարը, Ստեփանստոմը, ու հիմա մի հատ շրջեմ, տեսեք ինչքան մարդաշատ է, մարդիկ հազիվ, այս կորոնայի այդ արգելափակումներից հետո ազատության մեջ են, ու ինչքան օհայ հիմա ես ճանաչում եմ Վիենան, այս են Վիենանը, որը ես տեսել եմ։ Թե չէ երկու տարի էլ ինչ էր կատարվում, չնայած մի կողմից լավ էր նկարահանումների համար, որ մարդ չկար ու հանգիստ կարողացել եմ ահագին նկարահանել, հղումները կտեղադրեմ, կտեսնեք, հիմա պտտեմ նայեք։ Hai, să ai mi bani ca angrie, te uduc în astăzi. Și mai e linza, paci pe ce, m-am buc cea în apari în ale mine, încă am paci pe ce. Paci mi bani, bănesc, puci cheriere vi bai tăi. Հառումներ է, երկար, դե տոն է ես ես։ Կայլ եք արև, ինչ է պապան դա։ Ջանա։ Կալիս եմ, կեր։ Վարվելույա, պայլ պլում արել իտակ։ Ինչ ես ուզում ընտրել ես? Եսի։ Լիտես նմանի։ Պատվերը տվեցիր արդեն։ Սպասում ես։ Պատվերը եկելա, միա տեսնենք զույգը, մետ նկարեմ քո պախպաղակը։ Ասի զույգ, մետ նկարեմ։ Տեսեք ինչ սիրուն ճաղրաճույա։ Ես մամայի սարը սուղջը։ Ես կուպեյա։ Կանելիս պախպաղակը։ Ես ես անկոսում։ Դի փորձես անպահման։ Դե բարյա խորժակ։ Ուտեմ շոկոլատոտ մուրուտիկը։ Ուտեմ։ Քան մարդ կա, ես քան մեծ, քանի հարգանի ա, դուրս, ներս, վերև ներս չէ, որ դուրսը լավ չի տերևում մեզ։ Դուրսը շոգ էր չէ, այդտեղ լավ ա, ներս դեռ նոր կլիներ, բայց դե լավ ա ստեղ։
գնենք կողքար եմ ես մնա։ Մնաց օրս ամառ։ Ամուսինս շոկոլադային էր ուտում, կերավ ինքը գնաց ծխի գա։ Ես մնացել աստեղ այն բանը, սերուցքը, շլակը, չեմ սիրում։ Գեր։ Չեմ ուզում է։ Հեռնեմ քե։ Սուրճ ամեջ քեզ չի կարելի։ Այո, սուրճ։ Ինչ է։ Գթալ է։ Մեծ գթալ է ուզում։ Լավ անցա։ Արի։ Արի։ Ձիուկներն է։ Գինա։ Սուվենիրներ, այսպես որը նույնիսկ տոնորերին ավաց, տուրիստների համար։ Հայր ու որդի Առաքելյանները, ահա, Առաքելյան դուստրն էլ միացավ։ Կա, դու ինչի համար մոմ վառեցիր, ինչ ես ուզում։ Առողջություն լինենք երեխեքին։ Երեխեքին առողջություն լինի, բա դու օրևս։ Դու էլ, հա, ուրիշ ցանկություն չունես, կարաս անկեղծ ասես, աստված կկատարի քո ցանկությունը։ Ինչ ես ցանկանում, մտկում ես ասում, հա, սիրուն ամոմերը, չէ՞ տղես։ Դու մտածեցիր ինչ խնդրես։ Խաղաղություն լինի։ Խաղաղություն ես ուզում լինի։ Աստված կկատարի քո ցանկությունը, արևս։ Ու բոլոր բալիկները առողջ լինեն, խաղաղ երկինքի տակ ապրեն։ Գնացինք, ճուտիկ գնացինք։ Կոմպեցեն։ Չէ։ Հայ, անգել էինք նայելով, եկեղեցի հետո։ Հա, գնա։ Շատ հավես է, Մանե, կանգում մոռացել էի նկարեի։ Այդ երեխեքը ասում են արդեն սոված ենք, ասի գնանք տուն սոված ենք։ Ամուսինս ասեց լավ, լավ եղանակա, տուն չգնանք, տեսնենք ինչ են ուզում։ Քայլեք ուղիղ, որ պապան տեսնի, բալես։ Ասեց գնանք բանկից փող անենք, գումար հանենք քարտից, միգուցե որովհետև այնքան շատ մարդ կա, այնքան շատ են, որ բաները չի աշխատում, մեկ-մեկ լինում է քարտերը, բանկային վճարումը էլի ռեստորաններում։ Ասեց գումար հանի գա։ Տիկները այնքան քայլեցին, սովածացան։ Մի քիչ դանդաղ գնացեք, որ պապան մեզ տեսնի, բալես։ Այդտենց շատ դանդաղ չէ։ Ո, ինչ լավ է, որ չկա էս էլ կորոնա ռեգելները, մարդիկ հելել են դուրս արդեն։ Ուրեմն ես արդեն նշեցի, որ ունենք գեղեցիկ տեսանյութեր նկարած, այստեղ հաճուրը խմում երեխեքը, հարագացրու բալես, ահա, ես կտեղադրեմ, որ տեսնեք, շատ հետաքրքիր է, ամեն ինչի մասին խոսում եմ, հիմա էլ չեմ ուզում այդքան խոսեմ, շո, դա եկեք ես կոմ, արեք, հավեսի էին ընգել, ջրից չէին ուզում ես կողմկային, մարդիկ սպասում էին, հա, բացեցին, օգնեցին, որ մյուսներն էլ լցնեն, ուրեմն հիմա գնանք, երեխեքը հաց ուտեմ, որ կարողանանք քայլել, հավես ունենանք քայլելու, քայլենք, շատ լավ եղանակ է, քայլենք, հա, հիմա հարցնեք երևի աղջիկները, մեծերը չեն եկել, այսօր իրենք իրանց ընկերուհիների հետ ուրիշ տեղ էին գնացել, պիկնիկի, այսպես ասած, իրենց Էլենը իր ընկերուհիների ու Անգելինան իր ընկերուհիների, բայց միասին։ Դրա համար իրենք մեզ հետ չեն այսօր։ Այդպես։
Հոգնել ես թագուհի։ Այո։ Հայլի դե։ Այդի դու թատիկը։ Հայ հանգստանում է։ Ուրեմն ինչպես տեսնում եք, մենք արդեն մեր տան տարածքում ենք, հա տղես։ Ու արդեն գնացինք որ նստենք, հետո երեխեքը զանգեցին, թե իրենք տուն են եկել, հարցրեցինք սոված են թե չէ, ասցին մի փոքր սոված են, ու որոշեցինք որ մենք պետք է այնտեղ հաց ուտենք, հետո գանք տանը իրենց համար ինչ-որ բան պատրաստենք։ Ամուսինս ասաց ավելի լավ է, հարի գնանք, փող երեխեքն էլ գան։ Մեր տան մոտի էս ամենահրաշալի ռեստորանը, որ շատ համով է, շատ մոտ է տանը, շատ հաճելի։ Ասաց գնանք այնտեղ, համ բոլորս միասին հաց կուտենք, համ էլ արդեն տանը մոտ է, կգնանք տուն։ Հիմա այդպես սպասում ենք երեխեքը դուրս գան ու մտնենք ներս։ Գլխավորները նստած արդեն ման են գալիս։ Այստեղ այնքան հաճելի է, շատ հավես։ Տերսում էստեղ բաց սենց, այս սեղանը, երբ որ ես ու ամուսինս են երեկոյան գալիս, այստեղ ենք նստում, ասենք մի բաժակ գարեջուր կամ հյութ խմելու, զրուցելու, այստեղ երեխեքի հետ հարմար է։ Ուրեմն արդեն ընտանիքս հավաքվել է, պատերը դեռ չեմ բերել, այսպես հավաքվել են, լավ անցավ։ Սոված եք մի քիչ, ասենք մի քիչ, չէ, դու սոված չես, դու ինչպես միշտ սոված չես, բայց կուտես հավեսով։ Բաները, մսերը։ Ահա, դուք սոված եք ճուտիկներ, սպասեք միջև բերեն, լա։ Շնիցել։ Շնիցել, դու ինչ ես պատվիրել, քինդը շնիցել, ինքը վիենակը։ Չիշտ ես է, չէ, սիվոր առել էինք իրան ու արյանային միանման։ Մի արա կթափես, արյանայի ծնդին էլ էինք արել։ Ես այնայի սպասում եմ, երբ ոնց է սոկիկը թափելու։ Սեր կալավ անցավ, մենք որ գնացել էինք մանգալու։ Դու չգրկեցի։ Ես քեզ չգրկեցի, մատիկըդ, մատիկը։ Ու ես քեզ չգրկեցի, ասում էր գրկի, գրկի արդեն, սկսել էր արդեն։ Աչկդ կպավ արդեն ալեն։ Լավ հողա չէստեղ։ Իրոք բանուշ ինքան շոք էր քաղաքի կենտրոնում, որ գնաց շատ շոք էր։ Այստեղ լավ հողա։ Նախմալ։ Բակա, գիպ վայտա։ Յա, սուպա։ Ստելավ, տելիքը։ Einmal Mont Blanc, hast du schon? Original. Danke. Bitte schön, guten Appetit. Danke. Անուշլինի, բարի ախորժակ։ Ուրեմն արդեն մեր ուտելիքը բերեցին, դե ինչ, մենք անուշան ենք։ Այսպես, այս սխտորով տարբերակն է, այս օրգինալն է։ Դե ինչ, բարի ախորժակ։ Գնացինք, կերանք խմեցինք, կշտացանք, հիմա կգնանք տուն ու կհանգստանանք։ Ձայկա, ձայկա, մի հատ տեսություն ասա, չգիտենք էլ կնկարենք թե չէ։ Դե մի հատ պտտվեք, կհանդիպենք առայժմ։ Առայժմ բոլ։